Բարև ձեզ, սիրելի կանայք, բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ եւ կարծում եմ այս չնայած տղամարդկանց նույնպես կհետաքրքրի, վիդեոն կարծում եմ կանայց ավելի շատ կհետաքրքրի, սա կարելի ասել ապագայից ժամանած կարի մեքենա է, կարի չէ, ասեղնագործող ավտոմատացված դիսպլեյով ռոբոտիզացված կարի մեքենա է, որը կարող է կարել անթիվ անհամար կարատեսակներ, որը ունի այս հետևի նկարը իր մասին է։ Սա ջանոմե կրաֆթ 500E մոդելն է։ Սա ամբողջությամբ իր բոլոր դետալները դեռ չի ներառել, մենք ուղղակի չենք հավաքել, որովհետև ինչպես տեսնում եք հետևի նկարում, ինքը դեռ ունի հենման համակարգ, որի վրա կարելի է մակերեսը մեծացնել աշխատանքային, եւ իդեպ ասեմ ձեզ, որ ունի հնարավորություն, տեսեք, ֆլեշկայի միջոցով դուք կարող եք նրան տալ տարբեր տեսակի դիզայններ, որոնց ցանկանում եք կարել, եւ նա կարող է ձեզ համար այդ ամեն ինչը անել։ Սա ամբողջությամբ ավտոմատ աշխատող մեքենա է։ Ասեք, սեղմում եք ստարտ, սկսում եք կարանել, սեղմում եք մկրատը, կտրում է, եթե ցանկություն ունեք։ Տեսքը ֆանտաստիկ է իրականում, սա Ճապոնիայի ճապոնական ինժեներիայի գլուխգործոցներից մեկն է, եւ սա նաեւ ձեր դիսպլեյն է, որտեղ կարող եք աշխատել, touch display է, եթե չեմ սխալվում, կարող եք նաեւ տարատեսակ աշխատանքներ անել։ Այն մատչելի չէ, այն արժի 657,000 դրամ։ Իհարկե շնորհակալ ենք մեր գնորդին, որը պատվիրել էր այս մոդելը եւ թույլ տվեց մեզ նկարահանել մինչեւ իրեն առաքելը։ Մոդելը շատ հաջող է, իրականում շատ հաջող մոդել է։ Եվ կարծում եմ դուք հարցեր եք ունենաք, գրեք մեզ ուղիղ, մեր մասնագետները ձեզ կօգնեն, ասեն, եթե ձեզ հետաքրքրում է ասեղնագործող ավտոմատ աշխատող կարի մեքենա։ Շնորհակալ եմ, որ դիտում եք։